Մեզ մեղադրանք որ կարող է օբյեկտիվ մեղադրանք հնչի, այդ մեղադրանքը հետևյալն է, որ այն որ դուք տեսնում եք, որ պետությունը այս վիճակում է, ուրեմն ոտներդ որ վերմակի գյորա պետք է գցել։ Բայց այստեղ ուրիշ խնդիր կա, որ ըստ էության մենք 2018 թվականից հետո այդ թվում Ղարաբաղի հարցում կանգնած ենք մի հանգրվանի առաջ, որ մեզ պետք էր կամ հանձնվել կամ պայքարել։ Եվ մենք չենք պատկերացնում, թե մենք ինչպես պետքա հանձնվենք, ինչպես պետքա չպայքարենք։ Եվ մենք որոշում ենք կասել, որ պետքա պայքարենք, դա Եվ մեր ժողովուրդը պետքա տա այդ բանի գնահատականը, ի վերջո մենք եթե սխալ ենք արել, ուրեմն պատրաստ ենք կրել դրա պատասխանատվությունը, եթե սխալ չենք արել, ուրեմն պատրաստ ենք շարունակել ծառայել Հայաստանի Հանրապետությանը ու նրա ժողովրդին։ Բայց մեզ համար կարևորագույն խնդիրն է, մենք պետք է լուծենք մեր տնտեսության, մեր երկրի բարեկեցության և անվտանգության խնդիրները։ Եվ ուզում եմ նաև մեր ուշադրությունը հրավիրել եմ փաստի վրա, որ այո, մեր նահատակների զրկանքների գնով մենք նաև պետք է ապագայի մասին մտածենք։ Եվ նաև ապագայի համատեքստում մենք պետք է դնենք խնդիր, որ մենք պետք է ունենանք հզոր տնտեսություն։ Ինչա պետք ունենալ հզոր տնտեսության համար։ Պետք է ունենալ ճանապարհ, երկաթուղային ճանապարհ։ Մեր այսօրվա տնտեսությունը ամբողջությամբ կախված է մի հատ ճանապարից, որ հենա մի շաբաթ փակ է, 600 բեռնատար կանգնած է, ըստ էության 6, սա նշանակում է հատկապես գյուղատնտեսության ոլորտում, ով ներգրաված է գյուղմթերքի արտահանման ոլորտում, մի ճանապարից է կախված, որը ձնի քարաթափության հետ կարա ուղակի շաբաթով փակվի, և մեր երկրի տնտեսությունը կաթվածահար լինի։ Այո, մենք պետք է ունենանք երկաթուղի, որովհետև մենք Սովետական Հայաստանի տնտեսությունը այդքան հզոր չէր լինի, եթե երկաթուղային և ճանապարհային այդպիսի ակտիվ հաղորդակցություն չլիներ։ Հաջորդը, մենք պետք է, այո, մեր երկրի օգտակար հանածոները ճիշտ օգտագործենք։ Ես անընդհատ խոսում եմ նրա մասին, որ մենք այսօր ասվում է, որ մենք 20-րդ դարում նավթ չենք ունեցել, բայց մենք ունենք 21-րդ դարի երկու գլխավոր նավթերը, մեկը ջուրնա, մեկը պղինձը։ Մեր երկրում պետք է լայնածավալ ջրամբարաշինության աշխատանքներ սկսեն, և մեր երկրում երկաթուղի բացելու հանգամանքով պայմանավորված պետք է պղնձաձուլարանին, ընդհանրապես մենք պետք է հասնենք նրան, որ մեր երկրից հանքաքարը չարտահանվի, այլ ընդհակառակը հանքաքարը, եթե լինի ոսկի, լինի պղինձ, ձուլակտորներ դառնան Հայաստանում, այդ ձուլակտորներ դառնալուց հետո այդ վերամշակման ցիկլը շարունակի աշխատել, որ մետաղալարեր արտադրեն Հայաստանի Հանրապետությունում, կաբել արտադրեն Հայաստանի Հանրապետությունում, այլ դետալներ արտադրեն Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի աշխատատեղեր բացվեն։ Այսօր մենք ունենք լուրջ պրոբլեմ, մենք նաև մասնագետի պրոբլեմ ունենք։ Այսօր ես չգիտեմ ձեր գյուղի տարածքում ինտենսիվ գյուղատնտեսություն կա թե չկա, բայց ես մի քանի ինտենսիվ գյուղատնտեսությամբ զբաղվող ընկերություններ եմ այցելել, և նրանք մեծագույն խնդիրներից մեկը օր առաջ են քաշում, ասում են մենք այսօր այս մասնագիտության գծով բարձր մակարդակի մասնագետներ չունենք, գյուղատնտես, բուսաբույծ, և դրսից մասնակ Իտալիայից, Հոլանդիայից, Ֆրանսիայից մասնակետ են հրավիրում։ Եվ խորհրդատուններ կան, որ այսօր մեր ընկերությունների հետ աշխատելու համար օրը 2000 եվրո աշխատավարձ են ստանում։ Իսկ Հայաստանում այդպիսի մասնագիտության տեր մարդիկ կամ չկան կամ շատ քիչ են։ Մեր հաջորդ ուղությունը կրթության բարեփոխում պիտի լինի։ Այս երեխեքը պետք է իմանան, որ ինենք ունեն իրական հնարավորություն այդպիսի մասնագետ դառնալու, ում աշխատանքի մեկ օրը արժի 2000 եվրո։ Այսօր մեր երկրում մարդիկ 5-10,000 դրամով օրը աշխատանք են գտնում, ուրախանում են 15,000 դրամով։ Մեր խնդիրը պետք է առնի, որ մեր երեխեքը օրը 2000 եվրոյով աշխատեն, ոչ թե օրը 15,000 դրամով։ Դրա համար մենք կրթության վրա պետք է փող ծախսենք,
դրա համար մենք առողջապահության վրա պետք է լուրջ փող ծախսենք, որ կրթություն, առողջություն, աշխատանք այս երանգյունին տնտեսություն շատ լավ աշխատի։ Բայց նաև այս հանգամանքով պայմանավորված ես ուզում եմ ասել, վերջին 30 տարվա մի ուրիշ կործանարար բանաձև ա եղել, որ այս երկրում ով ինչ արել ա, բացատրել և արդարացրել ա նրանով, դե տուն ենք պահում, ընտանիք ենք պահում, երեխա ենք պահում։ Եվ սա շատ բաների արդարացում ա եղել, մենք ես մտածողությունն էլ պետք ա փոխենք։ Եթե նախկինում առաջինում ես համար ընտանիքն էր, հետո երրորդ, չորրորդ, հինգերորդ տեղում նոր պետությունը, առաջին տեղում պետությունը պետք է լինի, որովհետև պետությունն է, որ մեր ընտանիքի համար կրթությունն է ապահովում, պետությունն է, որ մեր ընտանիքի համար առողջապահությունն է ապահովում, պետությունն է, որ մեր ընտանիքի համար ճանապարհը ապահովում, պետությունն է, որ մեր ընտանիքի համար անվտանգությունն է ապահովում։ Եվ մենք, այո, ամենակարևոր փոփոխություններից մեկը պետք է անի, որ երբ որ մենք հարկ ենք վճարում, այդ հարկը վճարենք հաճույքով եւ հպարտությամբ, ոչ թե մտածենք ուրիշին ենք տալիս, որովհետեւ պետական բյուջեն առաջին հերթին մեր ընդհանուր գրպանն է, մեր ընդհանուր, մեր այս Հայաստան ընտանիքի գրպանն է, եւ մենք փողը այնտեղ դնում ենք մեր բոլորի կարիքները հոգալու համար։ Այս ճանապարհը 30 տարի է վիճակում այն պատճառով, որ ինչ որ մարդիկ այն բյուջեից գողացել են կամ վճարածն են գողացել կամ էլ վճարելուց առաջ են գողացել։ Այս ճանապարհը դրա այդ թվում մշակույթի տուն է, հենա նայեք, հենա նայեք իսկականից ինչ վիճակա։ Արաբական ավշաբանքների այսպիսի հետ քննարկ չի եղել։ Ես որպես ընտրող քաղաքացի, ես 2018 թվականին իմ ընտրությունը կատարել եմ, 50 տարով կատարել եմ, ես այդպես եմ մտածում, նույն հաջողությամբ, երբ որ նույն հաջողությամբ իմ ընտրությունը կատարելու։ Բայց մեր դատավորները հարվածում են, մեր իմ ուսին հարվածում են, մեր ուսին հարվածում են, ուրեմն ձեր ուսին են հարվածում, պարոն վարչապետ, չենք ուզում է ձեր դատավորներ, մենք ժողովուրդը պատրաստ ենք ամեն վարկյան ես իմ որպես ընտրող քաղաքացի, ես 3 տարիա պայքարի մեջ եմ, 3 տարի չեմ, որոշ դատավորները չեն արդարացնում իրար, կան կոռուպացված դատավորներ, մի հատ էլ 301, կարծես թե մարտի 1 չի եղել, տանգեր չեն հելել, մարդ չեն, կարծես թե ձե բան չի եղել, մեզ դեպիլի տեղ են դնում, իրազ դեպիլ հալով, այսօվա դրությամբ ես չեմ ուզում ուրիշ բարեր խոսակ, չեմ, ես ինչ կա ես են եմ ասում։ Գիտեք, ես կարծում եմ ամենակարևոր հարցերից մեկը, որին մեր իշխանությունը պետք է պատասխանի, հենց այդ հարցն է։ Շատ լավ, բայց թույլ տվեք պատասխանեմ։ Օրինակ 2018 թվականից հետո մենք գիտենք, որ ամենամեծ խնդիրներից մեկը դատական համակարգն է, բայց մեր առաջ կանգնած էր խնդիր, մենք ինչ դատական համակարգ ենք ուզում, որովհետև հա, այդ դատական համակարգը որ կար, գոյություն ուներ, ինքը նախկինում եղել է խամաճիկային դատական համակարգ, խամաճիկային, եւ դրա նաեւ դրա արդյունքում ա, որ երկրում մեծագույն պրոբլեմներից մեկը համարվել ա արդարության բացակայությունը։ Մենք երբ որ ձեր կողմից բերվեցինք իշխանության, մենք ունեինք ընտրություն, մենք ունեինք ընտրություն պահպանել խամաճիկային դատարանի ինստիտուտը, թե միջոցներ ձեռնարկել դատարան անկախ դատական համակարգը որպես ինստիտուտ կայացնելու վրա։ Մենք գնացինք եւ գնում ենք երկրորդ ճանապարհով, ինչքան էլ դա մեզ համար դժվար էր, ինչքան էլ այո, մեզ դատական համակարգը շատ հաճախ թիկունքից հարվածում է, որովհետեւ մարդիկ հայտարարություն են անում, ասում են, ով որ վարչապետին սպանի, մի միլիոն դոլար պարգև կտանք, այդ մարդկանց տանում են դատարան, ասում են կալանավոր եք, ասում են չէ, գնա շարունակի քո գործունեությունը։ Սա մի դեպք է ընդամենը։ Այսինքն ստացվում է, որ մեր դատական համակարգը, դատաիրավական համակարգը, ոնց որ նախկինում չկանխեց, հիմա էլ քաջալերում է նոր հոկտեմբերի 27-ներ Հայաստանի Հանրապետությունում, եւ հիմա Հայաստանի դատական համակարգը քաջալերում է նոր մարտի 1-ներ Հայաստանի Հանրապետությունում։ Ես դրա համար խոսքը սկսեցի դրանից, բայց եկեք պայմանավորվենք, որ Հայաստանում 20 հոկտեմբերի 27 նոր, մարտի 1 նոր չի լինելու, բայց լինելու է անկախ դատական համակարգ։ Լինելու է անկախ դատական համակարգ, որովհետև մենք շարունակելու ենք գնալ այդ ճանապարհով։ Այո, մենք Հայաստանի Հանրապետությունում դատավորներին տվել ենք անկախություն եւ ազատություն, որովհետև մենք չենք ուզեցել, որ ով մեզ դուր չի գալիս, նրան դատենք
Եվ ով որ մեզ դուր է գալիս կամ հանցագործություն է անում, հանուն մեզ, նրան ազատություն տանք։ Որովհետև ձեր կողմից մենք իշխանության ենք բերվել մի մեծ առաքելությամբ Հայաստանում հաստատել արդարություն։ Արդարության հաստատման թիմ 1 գործիքը անկախ դատական համակարգն է եւ մենք դատավորներին տվել ենք ազատություն։ Բայց այդ դատավորներից շատերը այդ ազատությունը օգտագործում են այո ընդդեմ ժողովրդի եւ ընդդեմ Հայաստանի։ Բայց նրանք հերրու չեն գնա։ Որովհետեւ մի հատ ասացված կա, այդ ասացվածը գիտեք, այդ 40 օրը մեկը ավարտվելու է, եւ այդ 40 օրը շատ մոտ է ավարտին։ Եվ ես հույս ունեմ, որ այդ 40 օրը հունիսի 20-ին վերջնականապես եւ անշրջելիորեն կավարտվի։ Բայց ես էլի ասում եմ, մենք այս ճանապարհ ինչքան էլ դժվար է, պիտի շարունակենք, որտեղ մեզ իրոք պետք է անկախ դատական համակարգ, ինչ պետք չի, որ դատավորները, ինչ մենք ասեն, բանի խամաճիկի նման կատարեն իշխանության բոլոր հրահանգները, բայց այն դատական համակարգը, որ գործում է ժողովրդի դեմ, այդ դատական համակարգն էլ գոյություն չի կարող ունենալ։ Բայց մյուս կողմից, տեսեք, ես նաև գոհ եմ, որ մենք թացը չորի հետ չենք խառնե, որովհետև այսօր դատական համակարգում նաև իհայտ են գալիս բազմաթիվ դատավորներ, ովքեր ապացուցում են օրենքին, իրավունքին ճշմարտությունը, իրանց նվիրվածությունը։ Եվ եթե մենք 2018-ին գերանդին վերցնեինք, հնձեինք բոլորին, այդ դատավորներին էլ թացը չորին խառնելով, մենք արդարության դեմ մեծ սխալ գործած կլինեինք։ Այո, մենք մեր արած քայլերի պատճառով տուժում ենք, բայց դուք բոլորդ գիտեք, որ մենք այդ սխալների մեջ նենգություն չենք ունեցել, մենք այդ սխալների մեջ շահ չենք ունեցել, մենք մեր գրպանները չենք լցրել, մենք չենք թալանել, եւ այդ է պատճառը, որ այսքան ձախողումներից հետո դեռ կարողանում ենք ձեր առաջ կանգնել, եւ շնորհակալ եմ, որ դուք կարողանում եք այսքան աղբեն թափում, այլ ինչ ասես, թալանեցին, գողցան, տարան, մեր մասին ինչ ասես, ասում են։ Բայց ես ձեզ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, դե որ հավատայիք, ես ինչ գործ ունեի սեն ձեր առաջ կանգնած։ Ես շնորհակալ եմ դրա համար, եւ ճիշտ եք անում, որ հավատում։ Տեսեք, մենք ունիկալ երկիր ենք, ունիկալ երկիր ենք։ Մենք հեղափոխություն ենք արել։ Մի հատ կրակոտ չի հնչել։ Մի հատ կրակոտ չի հնչել։ Ճիշտ եմ, չի հիշում, որ մի հատ կրակոտ չի։ Մենք իդ պատերազմյան ճգնաժամ ենք հաղթարում ու մի հատ կրակոտ չի։ Սա նշանակում է, որ Հայաստանը իսկապես հզոր երկիր է, ապագա ունեցող երկիր է, որովհետև ուրիշ ոչ մի տեղ բացառված է այսպիսի բան։ Ցույց տվեք մի երկիր, որտեղ հեղափոխությամբ իշխանափոխություն է եղել եւ զոհ չի եղել։ Ցույց տվեք մի երկիր, որտեղ հետ պատերազմյան հակադրություն է եղել ու մի կրակոտ չի ինչել, որովհետև այ դուք այդ ժողովուրդն եք, այդ հզոր, այդ լուսավոր, այդ քրիստոնյա, այդ հավատով, այդ էներգիայով ժայռի պես ամուր ժողովուրդ եք, եւ ոչ մեկ ձեզ չի ախտի, ոչ մեկ, ու դուք երբեք չեք պարտվի։ Մենք կառավարություններս, վարչապետերս, չգիտեմ, կպարտվենք, ես ինքս ձեր բոլոր պարտությունները կվերցնեմ իմ վրա, եւ կո ոչնչանամ նույնիսկ այդ պարտությունների բերի տակ, բայց ես ցույց չեմ տա, որ դուք պարտվեք, որևէ մեկը ձեր վրա իշխի, որևէ մեկը ձեր իշխանությունը վերցնի իրեն։ Եվ ուրեմն, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ, եւ շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորիդ, որ այդպես ամուր կանգնած եք այս հողի վրա, այսպես դուխով եք, այսպես հպարտ եք, այսպես քաղաքացի եք։ Խոնարհումս բոլորին, լավ եղեք, ժողովուրդ ջան։